2016 17 ուսումնական տարում Քյուրատաղի կրթօջախում աշակերտների թիվը հասնում է 60-ի, բացի այդ դպրոցում գործում է նախադպրոցական խումբ 10 երեխաների ընդգրկմամբ։ Դպրոցի տնօրենին Արման Պողոսյանին ոգևորում են հատկապես վերջին մի քանի տարիներին գյուղում արձանագրված ժողովրդագրական ցուցանիշները։ Վերջին տարիներին դպրոցում աշակերտների թվականակի աճը նկատում եւ առհասարակ գյուղում ցանոթների աճը նկատվում։ Նախադպրոցական տարիքի մոտ 40 երեխա կա գյուղում եւ ամենակարևոր այն է, որ երիտասարդությունը գյուղում մնում է, դուրս չգալիս եւ այդ աճը, այսպես ասած, շարունակում է։ Գյուղում գործող ուսումնական այս հաստատությունը շահագործման է հանձնվել 2008 թվականին պետական միջոցներով։ Տիպային դպրոց է, դասավանդման համար անհրաժեշտ բոլոր հարմարություններով։ Կրթօջախը նաև բարերար ունի։ Համակարգչային այս կաբինետին անհրաժեշտ գույքը համակարգիչներ, հեռուստացույցներ, տպիչ սարքեր տրամադրել է ռուսաստանաբնակ գործարար Վլադիմիր Ղասումյանը, նաև մարզագույք է տրամադրել։ Համակարգիչներն ու մնացած էլեկտրոնային սարքավորումներն այսօր օգտագործում են ըստ նպատակի, բայց ահա մարզագույքի հետ կապված հարցում խնդիրներ ունեն, այն չեն կարողանում օգտագործել մարզադահլիճի բացակայության պատճառով։ Կցանկանայք, եթե մարզադահլիճը չկարողանան, այսպես ասած, մարզադահլիճ կառուցել, ապա գոնե բարձագույն տիպի մարզահրապարակ, քանի բացօթյա մարզահրապարակ, ֆիզկուլտուրայի դասերը հատկապես անձրևային սեզոնին ամիսներ շարունակ, որպեսզի դասերի մի մասը գոնե դրսում կարողանա ֆիզկուլտուրայի ուսուցիչը անցկացնել եւ ոչ թե դասարանում։ Տրամադրված մարզագույքն առայժմ պահում են դպրոցի աստիճանների տակ։ Տնօրենն ափսոսանքով է նշում, բացի այն, որ հնարավորություն չունեն օգտվելու, մարզագույքը փչանում է նաև։ Ուրեմն այստեղ, ինչպես նշեցի, մոտ 1.2 միլիոն դրամի հասնող մարզական գույք կա, որի մի մասը կարողանում եք օգտագործել, սակայն մեծ մասը չկարողանում օգտագործել, ինչպես նշեցի, եւ մարզադահլիճի բացակայության պատճառով, եւ թեկուզ բարձագույն տիպի, ասենք, մարզահրապարակի բացակայության պատճառով, եւ շատ ցանկալի կլինի, որ թեկուզ բարձագույն տիպի մարզահրապարակնի գույքը կարողանաք լիարժեք օգտագործել եւ առարկան արդյունավետ կդասավանդվի եւ աշակերտների, երեխաների ֆիզիկական դաստիարակությունը ավելի բարձր մակարդակի վրա կլինի։ Եթե ոչ մարզադահլիճ, ապա գոնե բացօթյա մարզահրապարակ ունենալ ծածկով տնօրենի երազանքն է, որն իրականացնելու համար համապատասխան տարածք ունեն։ Եթե 100%-ով չասեմ, 90-95%-ով դասեր անցկացնելու համար գույքը տրամադրված է։ Շինարարության առումով մեծ աշխատանք անհրաժեշտ չի, պարզապես դպրոցին կից տարածք կա, որտեղ կարելի է բացօթյա հրապարակ կառուցել անհրաժեշտ պարագաներով, այդքանը։ Գենադի Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, օրը։